Վանաձորի արևելյան մուտքի մոտ դիմավորեցին Արցախ մեկնած կամավորների վերջին խմբին։ Վերջինս մոտ 1 ամիս ինչ գտնվում էին Ղարաբաղում եւ ժամկետային զինծառայողների հետ հսկում հայրենիքի սահմանները։ Կամավորներին քաղաքի մուտքի մոտ աղոհացով եւ զուռնադեհոլով դիմավորեցին կամավորների հարազատները, ընկերները, ԵԿՄ անդամները, ինչպես նաեւ պարզապես ցանկացողներ։ Կամավորները վերադարձել են, բայց ամեն րոպե պատրաստ են ետ վերադառնալու սահման եւ ժամկետային զինծառայողների հետ պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Պաշամատինյան, Մոլորակ։